Հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ուզում եմ մի թեմա քննարկման առիթ դարձնել կամ ուղղակի արտահայտել իմ կարծիքը։ Իհարկե նախ եւ առաջ դատապարտելի է ցանկացած մեկի, այդ թվում եւ Ալիևի նկարտումները Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ դրա դեմ պետք է պայքարել։ Բայց պայքարը սկսվում է այո, միասնականությունից եւ պետական ինստիտուտների նկատմամբ հարգանքից։ Երբ որ այստեղ ընդդիմությունը ազգային ժողովի երթման արարողությունը դարձնում է իր սեփական կմահաճույքը, սա ես ընկալում եմ որպես անհարգալից վերաբերմունք պետական ինստիտուտների նկատմամբ։ Մեկ ասում է կուսակցական երթմնակալությանը մասնակցել եմ, այլևս երթում չեմ տալու։ Մեկ ուրիշը ասում է իր ուրույն երթման, այսպես ձևակերպումներն է ասում, այսպես չի լինում, պետական ինստիտուտների նկատմամբ հարգանք գոյություն ունի եւ սա էլ հենց մեր պետականության նկատմամբ հարգանքի դրսևորումն է, սա այսպես։ Երբ որ մենք միասնականության համահայկական միասնականության կոչ ենք անում, բայց դիմում ենք հարգարժան ընդդիմություն, անտեսելով 53-ից ավելի տոկոս ձայն ստացած իշխանությանը, սա իշխանության նկատմամբ վերաբերմունք չի, վերաբերմունք է իշխանության համար քվյարկած հանրության նկատմամբ։ Եկ մենք այստեղ երբեք չենք ասում հարգելի քաղաքական մեծամասնություն, անկախ մեր վերաբերմունքից ձեր նկատմամբ, մենք հարգում ենք ձեզ համար քվե տված մեր Հայաստանի Հանրապետության մեր սիրելի քաղաքացիներին։ Սա հարգանքի մասով։ Ինչ վերաբերում է պատավատապետությանը, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2018 թվականից սկսած մինչ օրս կառավարությունը, ինչպես նաև ազգային ժողովը, 7-րդ գումարման ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը կրճատել են ավելի քան 40% ծառայողական մեքենաներ։ Հետևաբար մեկ ավտոմեքենայի գնումը պատավատություն արտահայտության տակ, այսպես անընդհատ ներկայացնելը անհարիր եմ համարում, առավել ևս որ այդ մեքենան Ալեն Սիմոնյանը իրենց տուն չի տանելու, մեքենան գնվել է ըստ արժան անհրաժեշտության, եւ երբ որ դուք կգաք իշխանության, այդ մեքենան կլինի նաեւ ձերը, սա էլ այսպես եւ կարծես ժամանակը ավարտվել է, բայց մի բան էլ եմ ասել, ներողություն եմ խնդրում, ընդամենը եզրափակեմ։ Երբ մենք բերում ենք նախագիծ ու անընդհատ շեշտում ենք, որ ազգային ժողովը նախագիծ է բերում, որպեսի թույլ չտա, որ կառավարությունը պետության դիկունքում հակահայկական գործունեություն ծավալի, կներեք էլի, այսինքն ինչքան ենք մենք ժողովրդին փորձելու ինչ որ կերպ ներարկել, որ այս կառավարությունը ժողովրդի դիկունքում բաներ է պատրաստվում անել, եւ մենք փրկիչներս պիտի անպայման դա կանխենք։ Կարծում եմ, որ սա էլ է հարգանք պետության նկատմամբ, անկախ նրանից ինչպես եք մեզ վերաբերվում։ Շնորհակալություն։ Էդուարդ Աղաջանյան։